առաջին հարց, Կապանում տեղ ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ վարչապետ Փաշինյանը կարծես թե առաջին անգամ լսեց, որ ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանը չի հաջախում աշխատանքի, սակայն ստանում է բավական մեծ աշխատավարձ, գույք, ծառայական մեքենա եւ այլն։ Ինչ է կարծում այդու հանդերձ տեղեկանալուց հետո որևէ քայլեր կձեռնարկվեն թե ոչ։ Նախ զարմանալի էր, հա, որ վարչապետը տեղյակ չէր այդ իրավիճակից։ Ես կգնահատեմ Վահե Գրիգորյանի ստեղծած իրավիճակը միակ ճգնաժամ այնը սահմանադրական դատանում, որովհետև միակ դատավորն է, որ օգտվում է բոլոր, իրեն թույլ է տալիս օգտվելու բոլոր սոցիալական երաշխիքներից դատավորի համար նախատեսված, և որևէ կերպ իր սահմանադրական պարտականությունները չի իրականացնում։ Բավականին մեծ աղմուկ էր, հա, լրահոսում բավականին շատ է արծարծվել նրա կողմից իր լիազորությունները չիրականացնելու խնդիրը, զարմանալի էր, որ վարչապետը տեղյակ չէ, հատկապես հետո, երբ իր կենթանիի միացման ժամանակ սահմանադրական դատանի շուրջ ճգնաժամային իրավիճակում հողում էր կատարում հենց տվյալ անձի կողմից ներկայացված նամակին բացատրությանը, այսինքն իր ամբողջ տեսությունը, որ սահմանադրական դատանի լիազորությունը ոչ լիարժեքին իրականացում, կառուցում էր մի անձի նամակի վրա, որի թերացումներից ինքը տեղյակ չէ, դա բավականին մտահոգիչ է։ Կարծում եմ հետագա արդեն բարձրաձայնվեց և տեսնենք արդյոք ինչ որ քայլեր կձեռնարկվեն, որովհետև բազմիցս նշել էի այն պարագայում, երբ Հրայր Թովմասյանի դեմ լիազորությունների դադարեցման գործընթացը արհեստականորեն մեկնարկվել, Վահե Գրիգորյանի պարագայում դա ազգային ժողովի խմբակցությունների պարտականությունն է, այսինքն հստակ սահմանադրական դատային մասը սահմանադրական օրենքում հիմք է նախատեսված, եթե դատավորը 3-ից ավելի անգամ անհարգելի բացակայում է սահմանադրական դատային նիստերից, նրա նկատմամբ ազգային ժողովը մեկնարկում է լիազորությունների դադարեցման գործընթաց։ Իսկ Վահե Գրիգորյան պարագան դեռևս կարծեմ սեպտեմբեր ամիսն էր, լրատվամիջոցներից ինչ-որ մեկը հարցում էր կատարվում, նա արդեն հասցրել 10-ից ավելի անգամ անհարգելի բացակայել նիստերից։